Arefte sireli hayrenagitsner, aysorvaim ze gutsuts bidigayana badatshanel hartsumerun, vor inzi timvadzen nakhort yergu amusneru ntatski. Khelamiden zarkatsats antseru hartsumneren Եվ որոնք ծանոթ են մեր մշակույթին եւ մեր ժողովրդի մտային կարողության։ Սկսին պատասխանել։ Հարքելի Անտաբլյան, ծեր ցիդարգումները ուզեմ իմանալ մեր մշակույթաստեղծ դեսագի, մեր պատմության ընթացքում ստեղծած մշակութային արժեքների եւ այսօր պաշտոնադար անցած կողմից մեզ մշակույթից հեռացնելու մտայնության մասին։ Հայացքը եղած է խելամիտ, ուշիմ, աշխատածեր, քիդություն ու սիրող, ստեղծագործ, հնարամիտ, Եվ ձձումփի նման ներձծած է քիդությունը հարաչադեմ ազգերուն, որոնք դեղավորված են, դիրած են միջին և մերցավոր արաբելքին և թեպի հարավ Մարսկաստան բարթևները և ասորիները, հույները, վերջը բյուզանդացիները, ապա եվրոպացիները։ Ուստի հայը եղած է հարաչադեմ ազգը ատ իր բնորանի մեջ ստեղծագործելով և ուրիշներու քիդությունը յուրացնելով։ Եվրոպացիները մեզի կնկատեն արևելյան գերմանացիներ, որոնք նույն աշխատացիություն ունինք և նույն մտային կարողությունը և ստեղծագործությունը։ Ինչ կնը վերապերի մեր մշակույթին, մեր մշակույթը ամեն գերբով հալածված, ավերված, քանթված, քերիշխանված լալով հանդերձ, մենք ունինք դասնյակ հազարավոր մակաղատներ, մարանգարչություն, եգեղեցիներ, ոթողներ, արձանագրություններ, ոսկեղեն և այլ ստեղծագործություններ, որոնք ներգայից եվրոպական հավաքածուներու մեջ են և թանգարաններու մեջ։ Եթե մենք ավելի խորանանք երթան Քրիստոսի դասնյակ հազարավոր դարիներ առաջ, մեր ապրած բնորանի մեջ եղած է առաջին քաղաքագործության կետրոնները մի։ Ինչպես նախաբեսսի, նույնիսկ նկատեմ, որ հայերեն լեզուն նախա հնդ-եվրոպական լեզվի արմադը գրնա եղած ընլա։ Աս նկատի արնելով ներգայիս պաշտոնի եգած անցնավորությունները, որ նախարարություններու աթորներու դիրացած են, դեղյակ չեն, իրենց զարկացումը քիդությունը սահմանապակ է, որովհետև ցուրտի և մութի սերունդ են ասոնք, չեն խորացած հայկական մշակույթի քիդության մեջ։
Իրենց քիդելիկներ մագեցրի սայինը ավելի եվրոպականացած ամերիկանացած թրկացած գրթություն է ուստի երբորդուն չես արժևոր երել իսկական արժեքը չես գիտեր ուրեմն գճանաս հերացնել գամ ավելի քեզի հաջորդ թվացող եւ կրավող մշակույթ կսկսի սերմանել ադե օրնագո բիտխոսին մարդիկ կան ամերիկայի մեջ եվրոպայեն իրենց բերած ծնողներու զարտեղենները ռուսական բուլղարական հունական իտալական ռոմյական Ajan ajan kvacharen. Ես օգտված եմ անգե, որովհետև չեն գիտեր. Նույնն է վիճակը ներկա Հայաստանի պաշտոնի անցած անցերում. Չեն գիտեր, ուրեմն չեն արժևորեր. Ինչ պետք է անել, կամ պետք է լուսաբանվին, կամ Վարչակար կգպոխվի, կհերացվին։ Հաջորդ հարցումը։ Թանգակին դոկտոր, շնորհակալ ենք ձեր հետևողական աշխատանքի համար, արդյոք ունիք ծրագիր գրթության մարզու։ Պատասխանը այո է։ Ինչ տեսակ, մենք ունինք թբրոց մեր արունին ավանի մեջ, 950 աշակերտ ունի, այդ թբրոցի մեջ կրեթե օրենք դարձած է, որ օդար բարեր պետք չէ կործացվի, իրենց պաշխած ենք պրոֆեսոր Սարգսյանի և իմ համակործակցությամբ պատրաստված անհարգի օդար բարերում հայերեն համապատասխանող բարարանը 1800 բար եւ հրանկված իրենց որ օրական 15 հատ բար միծորվին ադ բարարանեն որպեսի օդար բարեր չկործածեն միաժամանակ նախարարության հետ համայն ցայնեցված թբրոցի մեջ կուսուցանվի Արեմդահայ քրագանություն, արեմդահայերեն եւ սպիրկի պատմություն։ Սպիրկի պատմությունը իմանալը անհրաժեշտ է բոլոր Հայաստանի մեջ ապրող հայերու համար, որպեսի քիննան իրենց արմատները։ Շատերը իրենց արմատներուն դեղյակ չեն։ Նախաբեց հավանաբար ըսած եմ, Գյումրիի նախաբեց Ալեքս Ռանդրապոլ, բնակչության մեծամասնությունը արեմդահայ է, Վան, Մուշ, Դարոն, Էրզրում, և վերջը Գիլիգյան։ Մեծ մասամբ եղած են որբեր ասունք, ձնողնին չարտված է թուրքերու գոմը և ամերիկյան բեդությունը, որ պահավակրած է, նույնպես Հայաստանի բեդությունը, 1918-ին ետքը, և հաստատած է որբանոց ռուսական ցարական շրջանի չինված զորանոցի մեջ։ Եմ նույնիսկ կոչած են Գյումրին որբերու քաղաք։ Ուրեմն հայը անհրաժեշտ է Հայաստանի մեջ, որ քիտնա իր արմատները։ Երբ որ արմատները քիտնա, որ արեմդահայ է, գհետաքրքրվի
հայոց ցեղասպանության պատմություն է։ Միաժամանակ հետաքրքրվի արևմտահայերեն սորվելով։ Միաժամանակ նախանցախնդիր գտարնա մաքուր հայերենով հաղորդակցելու։ Ուրեմն ասի, արևմտահայերեն, արևմտահայ քրականություն, սպիրկի պատմություն, սպիրկի պատմությունը ինչ համար կարևոր է։ Մենք տարերու ընթացքին շարունակական քաղաքականություն ունեցել ենք։ Ակադեմական շրջանեն, սասանական շրջանեն, Բելուջուստան, Փակիստան, Հնդկաստան, Բարսկաստան, հակին հայքերիներ դարված են քաղաքականություն, ամբողջ քյուղեր հաստատված են մինչև Չահապացի շրջանին, Նոր Ճուղան։ Իսկ մյուս կողմը, երբ որ հալածանքներ եղան բարձիկներու կողմը կամ արաբներու կողմը, հայերը հերացան դեպի Ռուսաստան կամ Սև Ձովի մյուս ափը, Աստրախանա շրջանը, երբ որ անին ինգավ 1000 թվականին, ուրեմն քացին Հունգարիա կամ Լեհաստան, Պոլոնիա գսեք, հոնդեղ հիմնեցին քյուղեր, քաղաքներ, մենք ուներ ենք կառավարիչներ, փոխքաղաքապետներ, մեծ արևդրականներ, եւ վերջը մաս մնալ անցավ Տրանս Սիլվանիայի շրջանը, Գիլիգյան շրջանին, գաբեցան Իդալիո հետ, Իդալիո քաղուտ կար արևդրականներում, 16-րդ, 17-րդ տարուն հանգի առաջալ քիչմը, միջերկրականի արևդուր ամբոչ հայերու ցերկներ, Մեդաքսի ջամփան, Հնդկաստանին, Սումատրային, Ինդոնեզիային, Հնդկաստանին, Հնդկաստանի մեջ մեծ քաղաք կար, ուրեմն Անգլիո մեջ կար, ի՞նչ է գաված քաղաքներում, ծուլվեցան, Իտալիո մեջ գրեթե նախկին քաղաքները բամը չէ մնացած, ամենը մականունին փոխած են, գրոնքը փոխած են, կաթողիկը դարձած են, վերջացած է։ Գծվի որ ժամանակին Սուրբ Մարգո, Սան Մարկո հրապարակի խանութներու մեծ մասը հայերուն պատկանած է, այ արևդրականներու։ Ուրեմն ադոր համար է, որ հայ դպագրությունը եղած է Հայաստանի ընդուրս, ասվածաջրուն չի եղած է Ամստերդամի մեջ տված է, առաջին քիրկը Վենետիկի մեջ, առաջին թերթնալ Հնդկաստանի մեջ, այդ շրջանին դպագրություն մտցնողները եղած են հայերը, Թուրքիո մեջ և Բարսկաստանի մեջ։ Ասպիսի մենք մշակութային հիմք ունեցել ենք, լուսադուր ժողովուրդ եղած ենք, ուր որ կացած ենք, շինարարություն ըրած ենք, շինած ենք, արխիպերած ենք, վերջը արտաքաղթած ենք անտեղը։ Շատ լավ գիտեք, Բաքուն հայերը շինած են, նույնիսկ Թիֆլիսը։ Ուրեմ, գսե արդյոք ունիկ ծրակի, գսե հաջորդը, ունիկ ծրակի գրթության մարզում։ Այո, մեր թբրոցի մեջ հաստատած են երկու ջուղ, թիվանագիտություն և արհեստական բանականություն։ Հիմա թբրոցի աշակներուն մեկ մասը գետևի այդ ճյուղերուն մասնագոր անցիկ վարձած են, որպեսի ուսուցան են, նպատակի ինչ է։
Որ ասկե 5-10 տարի յետքը Հայաստանի խորհրդարանի մեջ այլևս լրակող, նգարիչ, ինչ արև դրական, ինչ կդամ անգործանցիկ, աթոր չեն գրավեր, բիդի լան թիվանակետ, կիդնական, ուսյալ զարգացած, որպեսի Հայաստանը ուղություն առնե մագարտակ ունենա, միջազգայինորեն ավելի հառաջաթեմը լա, քան թե Ֆրանսիայի, Անգլիայի կամ ինչ կնամ Հունաստանի խորհրդարանը, այդ պետք է մեզ յայերիս համար, ուրեմն մեր ծրագիրը, որ հաջողեցավ նախարարություն հետ գաբեր բիդի հաստատեմ, որ միս թբրոցներու մեջ աստիճանապար թիվանակիդություն և արհեստական պանականություն ուսուցանվի փոլոր աշակերտներուն, որոնք երբ որ ավարդեն, համալսարանի մեջ թյուրավ գնդունվի և հառաջաթեմ գտարնում։ Հաջորդը, պանասեցությունը, վերջին պանասեցությունը գարտացի, որն է ծեր ներշնչման աղբյուրը։ Ընդհանրապես իմ ներշնչումս բադահական է, որևէ ժամանակ կրնա բադավիլ, գարջ ժամանակվան տացքին, ինչ որ միտքես կանցնի, քրի գառնեմ, քիչ մգեմ և վերջնական ձև կուտամ։ Նստելով պանասեցություն չեմ քրի, գրնալ օրեր փամը չքրեմ և հանգարձակի միտքս որոշ կաղապարներ կան, կամ ներշնչում ունենամ, քրի գառնեմ ու գցևավորեմ, մեկ երկու օր գխոգամ այդ մասին, վերջնական ձև կուտամ ու վերջացավ։ Հաջորդը, ինչպես եք վերապերում բուհեր փակելու որոշման հետ։ Գյանքի փորձառությունը գցե, մի քան թեր, մինչև որ չշինես, և որ նախաբես չես շինար ավելի լավը, բետ չէ քան թես, ας վարչագարքի անցի փողոցին է գածեն, Հիսուս գցեր խաչին վրա, զիվոչ գիտեն ինչ անեն, այսինքն չեն գիտեր ինչ կնեն, ծրագրավորված ընթացք չունին, որովհետև ծրագրավորված գյանքի չեն վարժված, փորձառություն չունին, իրենց ուղղություն դվող չի եղած, միակ ուղղություն իրենց եղած է, որ դնդեսաբական հարաշտումություն ունեն, տրամաշնորներ առնեն և երգիրը հեգը բահեմ, որոշ խելացիներ գան, բայց փորձառություն չունոցող անցը ես կրակետ է, նույն նորնեգյան փորձառության գիտեմ, իմ փորձառությունս պաղտադապար նոր ավարդ կամ նորը սկսնակ բժշկի հետ, հանքին սխալներ գնեմ, սխալի ետևեն, գճանանած սխալն շտկել, ավելի սխալ գնեմ ոմանք, ատրության մեջ է Հայաստանը ներկայիս, որովհետև գարող անցիկ, փորձառու անցիկ, իրենց կաղապարին հագարագեին հերացվեցան, այսինքն քանդեցին կառավարական քարույծը, հիմա գուզեն քանդել թաստիարակչական գրթական համագարկ, սխալ եմ փողջում, ես հագարակ եմ։ Հաջորդը, գսե շնորհակալություն, որ այս կան մտահոգ եք ազգային հարցերով, ձեզ համար ով է պատմական անգարևոր չէ գերբարը, ով իր անցով որոշիչ է եղել մեր ժողովրդի կյանքում։
հրացի հարցում է լավ մտածված ուրեմն բիդի բաժնեմ երեք շրջանի մեկը հնաթարյան ինչի համար գերբար է մեծ ընդիկրանը եւ Մեսրոպ Մաշտոց մեծ ընդիկրանը որպես քաղաքագետ ռազմական առաջնորդ երկրի ապահովությունը գարկավորող անվտանգության հոգտանող թաշնագիցներ ընդրելու մեջ գրնամ 1001 բան գնել աչապ եվրոպացիները աստված է որ 20-ի ավելի թադերերկություն քրված է մեծ ընդիկրանի համար շատ մայր չենքի դեր դու կսեք օպերա թադերերկությունը 20-ի ավելի մեծ հեղինակներ քրած են մեծ ընդիկրանի վերաբերյալ հաջորդը Մեսրոպ Մաշտոց զինվորական ադենաթբիր քաղաքագետ թիվանագետ ուսուցիչ դարերու քյդարար առաջին քիրքը քրողը առաջին թասադուն առաջին թբրոցը հաստատողը ջեկնավորը քարոզիչը եւ թիվանագետը արդեն ուրեմն ասպիսի մարդ ունեցել ենք մենք հայոց պատմության մեջ ազոնք եղած են առաջնորդ որովհետեւ ազգային հարցեր ուզած են լուծել եղած է թե գրանավոր թե աշխարհականի վարմունք ունեցող անձ զինվորական հաջորդ շրջանը անցյալ 100 տարիներու ընթացքին between as հնատարյանի եւ անցյալ 100 տարիներու ընթացքին եղած է մղիտար սեպաստացի վասն հավատո վասն հայրենյաց ըստ սկզբունք հատ եղած է ծառայել ասքին եւ գրոնին թե ասվածաշունչը թարգմանած է աշխարհապարի եւ թե քերականության քիր կրած է եւ թե փարարան ուրեմն եւ թե բատմության իր աշակերտները բատմության քիրքեր կրած են թերթադելով մադյանները մակաղատները ուրեմն թե գրոնի ծառայած է եւ թե ասքի Հանցյալ 100 տարիներուն երկու նշանավոր անցիկ։ Անտրանիկ Զորավար, Անտրանիկ Օզանյան, կամ Անտրանիկ Փաշա, Մյուսը Խրիմյան հայրիկ։ Խրիմյան հայրիկը լալով գրոնական մարդ, Բադրիա Գաթողոս եւ այլն, բայց քաղաքական հոգեբանություն ունեցած է որ ասկային հարցեր լուծե ժողովրդի համար ապահովե հայրենի հող իսկ Անտրանիկը եղած է անշահանդ խնդիր նվիրյալ իր ասկի ապահովության իր ասկի հողադարածքի պաշտպանության Եվ հայ ազգի արժանապատվության համար պայքարող վրիժարու աննգուն պայքարող ասե ասոնք են հայերու իսկական օրինագիլները եւ ոչ թե ներկայիս իշխանության դիրողներ որ կխոցին
իրականության մեջ ոչ հասկադիրություն գնեն, ոչ լեզվադիրություն, ոչ կրոնադիրություն, որ ոչ մշակութադիրություն, ոչ ժողովրդի կյանքը անվտանգ դարձնի։ Հայ ժողովուրդը պիտի արթնա, իր մեջ ունի զավակներ, Անդրանիկի պես, Խրիմինարհարիկի պես, Մխիթար Սեփաստացիի պես, Մեծ Ընդդիքրանի պես, Մեսրոպ Մաշտոցի պես կրնան նույն կարողությունը չունենալ, բայց բնածին կարողականություն ունի, որ առիթը ոտրվի, այդպես կառաջանա։ Իմ և ինձի պես մտածողներու նպատակ այն է, որ Հայաստանը ունենա իր ռեն հատկացված հողատարածքը, 162,000 քառակուսի կիլոմետր, իր լեզու մաքուր բախվի Հայաստանի մեջ, սահմանները ապահովվեն, և ըսպյուրքի հայությունը ըլլա Հայաստանի քաղաքացի։ Ասպեսով, ընդելուզված կլա հայությունը, թե Հայաստան ապրող, թե ըսպյուրք, ինչպես կսե Բեշիկտասյան, կսե եղբայր ենք մենք, որ մրրգավ էինք զատված, ատրությունը ներկայիս։ Հայաստանի հայը պիտի ընդունի սպիրկի հայը, որպես իր ընտանիքի անդամ, և ադոր պիտի բարգևե Հայաստանի քաղաքացիություն, և չմտածե, որ անոնք լրտես են ասերգրի շահերու հետ ամբնդեն, չէ, խորքի մեջ մեծամասնությունը հայրենասեր են, հայրենքի նվիրյալներ են, և գուզեմ, որ Հայաստանը իսկապես իրենց հայրենիքը ըլլա։ Այս խոսքերով գավարտեմ և շարունակենք հաջորդ անգամ։